ունեցով մարդ եմ։ Վերջ, վերջ, վաստակաց հանգիստ։ Իմ գրասեղան, իմ լուսամփով, քանի անգում գիշերներ է կացկացրել միասին։ Աստղադիտակես, որքան եք միասին հիացել աստղերով։ Ախ, ինչ լավ է, երբ խիղճդ հանգիստ է հոգիդ խաղ։ Աստղեր, աստղեր, չկնար աստղեր, ամուշ ամուրջն է թրթռուն մույզեր, աստղեր, աստղեր, երազուսեր, ուզում եմ թրջել աստղերից սերվե։ Աստղեր, աստղեր, Իմ խիղճը, դու, հիմա եմ ասկանում, թե մարդիկ ինչում եմ ասում, անխիղճ, դե այսինքն երկեզ նմանին չեն մենք, չէ, դա իրոք դժբախտություն կլիներ։ Աստղեր սիրում ես։ Շատ։ Այ, կեզ ծույց տա միմ ամենասիրելի համաստեղություն։ Երեցիկ է, չէ։ Հեքիոթ է։ Անդրոմեդա է կոչվում։ Լիցաբանական անդրոմեդա։ Շխտայված աղջիկը, որին ազոտ ու են հերոսը։ Չէ, լիցաբանությանը ոչ մի կապ չունի, պարզապես համաստեղությունը և շատ երեցիկ։ Սպասի, սպասի, ես քեզ հենց նրանով է կոչ, Անդրոմեդա, դեմ չես, չէ։ Լավ, թող այդպես լինի։ Քեզ մի հարց, դու այսքան գեղեցիկ, հմայիչ, փխրում, ապա մարդիկ ինչու են ասում, թե խիղճը տանջում է, խղճի խայթ, դու այդքան խիստ ես։ Դե, ինչպես ասեմ, ընդհանրապես ես հրամայել իշխել չեմ կարողանում, բայց երբ մարդիկ տեսնում են ինձ, տեսնում են իրենց սխալները։ Իրենց սխալները։ Ես Աստծո ձայնն եմ ու բարգական օրենքը, իծնե դրված մարդու մեջ։ Երբ լսում են ինձ, կարգավորվում է ներքին ներդաշնակությունը։ Բայց երբ կյանքի ընթացքում գնալով ավելի ու ավելի անտեսում են ինձ, ես իրենց համար դառնում եմ խայթ ու տանջանք։ Ոչ, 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 ես ուզում եմ, որ դու միշտ մնաս իմ ամենասիրելի համաստեղություն։ Ասա, քեզ ի՞նչն է միշտ երիտասարդը, ի՞նչն է սնում ու պահպանում։ Աստվածային ճշմարտություն։ Աստվածային ճշմարտություն։ Աստվածաշունչ ունես։ Ունեմ։ Ահա։ Գաստա, եկեղեցի գնում ես։ Երբ եմ ասում։ Եղիր եկեղեցում։ Ես ամեն ինչ կանեմ, որ դու միշտ թարմ ու երիտասարդ մնաս, Անդրոմեդա, ամեն ինչ կանեմ։ Thank you.
Andromeda! Andromeda! Ես դիքը բաներ ունեմ պատմելու։ Որտե՞ղ ես։ Երևում է բահմոտոցի խաղը շատ է սիրում, հա՞։ Ախ, եթե չգաս, իմ կապույտ երաս, երկով իմ կգտնեմ քեզ։ Ախր իսկապես որոշել եմ ճանաչել ինքս ինձ։ Ահա թե որտե՞ղ ես։ Էսի, դու ո՞վ։ Ce-ți ceana ce mică? Tu? Tu? Da. Ce-ți ceana ce mică? Tu? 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 Ես մարդկային ինքնարտարացումն եմ։ Մարդկային ինքնարտարացումը։ Կարճ ասած, կոկի։ Կոկի։ Այդ ինչ տարօրինակ շրջան անունն է, կոկի։ Կոկի, կոկի։ Սպասի։ Կոկ լատիներեն են բակտերիա չնշանակում։ Ինձ հայերենով էլ կարելի է բացատրել։ Անունս բխում է ինձ։ Կոկել, հարթել, այսինքն լվացել ճշմարտությունը։ Այն ինչ տղած ճշտոցել։ Նրան բան չասել, նա իմ լավագույն բարեկամն է, նա իմ խիղճ է։ Լավագույն բարեկամ։ Դա դեռ հետո կտեսնենք։ Այդ ինչ ես այդ դեռ տեսնում։ Ոչինչ, ոչինչ, չեմ կարելի։ Գրվում եմ։ Ես ասացի, շատ էր քանակատեմ եմ, չեմ խոսքը։ Դու նրանից ուշացիր, նա շատ վտանգավոր է, կարող է քեզ կործանել։ Ոչ, նա շատ անդուր է եւ տարօրինակ է, լավ է մոռանալ նա։ Լսիր, այսօր այնպիսի վատ բան եմ արել, որ եթե խորհուրդ չտաս, չխաղացնես, ես կմեռնեմ։ Հասկացա՞ր։ Լավ, լավ։ Ինձ միայն դու ասի, պատասխան։
բայց անկյանց։ Ընդհանրապես, մաքուր մարդ մնալ, հաջողվում է։ Marco Lashes.
Բայց ինչքան կարևոր եմ ես։ Առանց ինձ ոչ մի մարդ չի կարող գոյություն ունենալ։ Ես եմ նրանց առաջնորդը։ Բավական է, մեկը մարդուն մեղադրի։ Կամ էլ մարդն ինքն էլ մեղադրի։ Ես ամոշ կանգնած եմ նրա համար։ Առհասարակ մարդու համար ջանք չեմ խնայում։ Շատ եռանդուն եմ, շատ։ Եռանդուն չլինեմ գոյություն ստանալու համար։ Գիտեք հեշտ է, երբ մանր մունր բաներ եմ, դեռ ոչինչ։ Բայց երբ մարդը փորձում է որևէ լուրջ օր առնել, դե արու, խիղճը նրեցրու։ Գտիր մարդու թույլ կողմերն ու օգտագործիր։ Անցյալի նվիրական բաները մոռացնել դու։ Մարդուն համոզիր ու գործադիր ամենը, որ համոզել ինձ ճիշտ է անում։ Հա, նրան հեռացնում եմ մարդկանցից, ովքեր կարող են ճշմարտություն ասել։ Չես, իսկ մեկը հիմա քիչ հեշտացել է։ Հիմա դժվար գործ կա, այստեղից ես փակում, այնտեղից է դուրս գալիս, ուրիշ տեղից ես փակում, մի ուրիշ անսպասելի տեղից է դուրս գալիս, կյանք չի էլի, կյանք չի։ Բայց դե կոկին գիտի ինչ է անում, ես գործի եմ դնում իմ ամենամեծ զենքը, ճշմարտան նմանը, վերցնում ենք սուտը, խառնում ենք փոքր ճշմարտություն, պատրաստ է։ Կարևորը մարդն իր աչքում լինի արդարացված, իրեն մեր շնչի կորիկը ճիշտ է։ Եվ այդ մարդկային հաղթանակ ես եմ ապահովում, ես մեծ ընկոկիս, մարդկային ինքնարդարացումը։ Սանդուղթ է, եվ ինչ հաջելի է երբացրանումց։ Բավարացնում է։ Այսօր այնպիսի պայմանագիր է պատկերվող, եվ ես մի քիչ, եվ դուրս կգա մամաշկալային շուկա։ Ընդիր է, չէ։ Իսկական ընկերներ չունեմ, կո։ Նախ ընկերները ինչ եղան։ Հեռացավ։ Իմ հետ շատ բան չեմ ընդունում։ Ասում են, որ կոխվել է, սիրտս կարծրացրել է, եվ թույլ եմ տալիս այնպիսի արարքներ, որոնք պարզապես անբարոյական։ Պահ, դրանց տես, կարծես իրենք հաջորդ տոկոսանց բարոյական են էլ։ Մի երկուսը կիսատ պրատ ընդունում եմ, բայց դե տեսնում եմ, որ անկեղծ չէ։ Տքիր դրանց վրա, նոխ անձում եմ, հիմա ուտեր չկա։ Չկա, չկա։ Սիր, կարևորը, որ քեզնից վախ են անի, քեզնից կախված լինեն, այնքան ընկեր կգտնվի, քիչ մարդկանցով է շրջապատված։ Դե չէ, շատ շատ։ Ուայ, չկա։ Սիրացս աղջկայ բաժանում են կողիտ։ Այ, հա, ինչ անեք, աշխարհում է ամենակ քեզ նոր չի։ Անընդհատ վրաց խոսում եմ, ասում եմ, փոխվել եմ, էգոիստ եմ, չգիտեմ, ասում եմ ամուսնանանք, ամուսնանանք։ Դրան տեսը, ես տեսավ տղին բան է ասում։ Հեջ դրան չանես, հարման տղին աղջիկ չկա։ Նվերներ եմ տալիս, թե բաթոսետի նվերն է ինձ պետք։
Վերջում են թե հա, երեխա պետք եմ ունենք։ Հա դու։ Եսին, ես ասացի ոչ մի երեխա, ես դեռ պատրաստ եմ հայտարարում։ Դե, ի՞նչ եք ողբել միջոցառքում։ Էս որ դարն է, բժիշկ չկա, ձև չկա ազատվում։ Վճարեցի և վերջ, ապրիք հոգեք։ Ով դե, ամեն ինչը որ ազնի լինես, ուր կգնակը հասնի։ Լավ է, արի մորանանք, հատ։ Լսի, հարի կեզ ձույս տամ, թե ես վերջին գնացը ստարացքեք մի տեսք է։
թողիր ինձ սպունգով, և ես կմաքրվեմ։ Լվայնց և ես ձյունի նման չեր մաքրվեմ։ Կեզ անվախ մի համարիր, մեղքերի վրա, մեղքեր ավելացնելով։ Հեռու մնա անիրավությունից և այն հեռու կմնա քեզնից։ Դարձիր դեպի տերը և թող մեղքերդ։ Աղերսիր նրա առջև և նա կնվազեցնի անցանքները։ Ծափարություններն ու գովեսներ ինձ այլևս չեն ձգում և չեն ուղափացում։ Ապերախտ, քիչ բանի ես հասել։ Հա, թերևս մարդկանց աչքի երևելի մեկն է, շատ բաներ և հասել, բայց այնպիսի զգացողություն է կոգի, որ այդ ընթացքում ամենակարևորները կորցրել է։ Սրտումս ուրախություն չկա, հոգիս խաղաղ չէ։ Իլի, ուշադրություն մի դարձրու, կյանքը հոմի այն ձերբերում է չի, ինչ-որ բաներ է ընթացքում ուղծում, առանց դրոն չի։ Հաճախ ասես կիսատ եմ շնչում, ոտը չի է երկու։ Չէ ինչի, լավ էլ շնչում ես։ Է, հոգու շնչարության ասին է խոսք։ Չէ, ձերանում ես, սենտիմենտալ ես դառնում։ Չգիտեմ ձերանում եմ, թե հասունանում, իսկ դու կարող ես շատ զարմանալ, բայց ես ճշմարտության կարիք ունեմ։ Ճշմարտություն այդը, ինչ ճշմարտություն։ Ես կյանքում ամեն մարդի է ճշմարտություն ունի։ Քո ասածը փիլիսոփայություն է, կյանք չէ։ Կյանք է, Կոկի, կյանք է, իմ հետագա կյանքն է, ասկացիր մարդիչկան է ձևացնի, որ ամեն ինչ ճիշտ է, լավ է, որի ներքին բնակարաններում ամեն ինչ կարքին է, բայց ովով ինքո լավ դիտի, որ մարդկանց իցույս դրգող շիքեր սենյակներից բացի, ունի աղպով լծված իր մութ, թակ, գարշահոտ սենյակները։ Պահ, ինձ ոնց կլիներ, ինչ ես կորցրել, ինչ ես մանգալի, քեզ կապաղան մի հանի այն տղը, ուրիշները տենց բաներ են անում, բանդում ես, դու ոչ առաջին ես, ոչ վերջինը, որ պիտի ասես, ես այսպիսի ինչ էի, կյանքն է ինձ այսպիսի բոլորն է փոխվում է, դիվերջով քո տարիքի համեմատ, ահագին էլ կարգի մարդես վրացել։ Հերիք է ձևացնես, թե չես հասկան։ Որ գիտակցում ենք, թե չենք գիտակցում, որ ցանկանում ենք, թե չենք ցանկանում, միև նույն է, կշրբելու ենք աստո կշրկով և դատավճիրը չի թե թեպանամ։ Ինչ դա, ինչ բան այդ դղա։ Ես կյանքում կարևորը հաջողությունն է, առաջընթացը։ Ինչ լավ ես խառնում, թացը, որի կեղտը առաջընթացել է։
Ով չգիտի, որ առաջ ընթացը մեր ամենօրվա պահանջն է. Ստեղծել, արարել և ամենօր մի նոր բան ավելացնել. Չէ որ հենց Աստծո պատվիրանն է, աճեք, բազմացեք, բայց… Ինչ, բայց… Միայն թե չէ երկ է սիրածդ երկը. Նպատակը արդարացնում է միջոցները. Այդ հայտնի բան է։ Հայտնի բանը թե հայտնի ծուղակ է, հա՞։ Դե հիմա, գործանով մարդում երկու անգամ էլ տեսայթակի, ի՞նչ անենք։ Ուզում ես ասել, ես մի երկու անգամ եմ սայթակի, լա՞։ Սի, ինչքան սատար եմ ոտը։ Հանուն իմ շահի քանեսին է ճամպիցես հեռացրել։ Ինչքան սուտ ու կեղծիկ եմ թույլ տվել։ Դու արդարացնում էր, ես անում էի։ Ես անում էի, դու արդարացնում էի։ Ու այդպես հիմա ինքս ինձ համոզելով կամովին գարավիժեմ դեպի անդունդը, չէ՞։ Էդ է ուզածս։ Գուցե նույնիսկ համոզես, թե ազնիվ գործարար չի լինում Կոկի։ Չէ, Կոկի, աշխարհի փորձն այլ բան ասում։ Կան և ոչ քիչ։ Նախև առաջ ինչ եմ ուզում եմ որ լինի, նախ պետք է Աստծո առաջ ճիշտ լինենք, հետո նոր մնացած եմ։ Թող քիչ լինի, բայց ոչ անիրավությամբ։ Ես ինչ մտքեր են, ես քեզ չեմ ճանաչում։ Փոխարենը ես եմ սկսում քեզ ճանաչում։ Պաստորը միջև հիմա կույր եմ եղել և հիմա է, որ սկսել եմ զանազան։ Նոր եմ հասկանում, որ եթե հրաժարվում ենք մեր պարտքեր ընդունել և հատուցել, ուր էլ որ փախչելու լինենք, ինչ էլ որ անելու լինենք, միևնույն է, դրանք հետապնդում են ինձ։ Չէ, դու շատ ես։ Այդ գիրքը օգուտ մեջ խառնաշփոթ է առաջացրել, նույնիսկ Աստծո տակ ես դնում մեր այսքան դարգող ուտելմացումը։ Նորացել ես, թե որքան էի քեզ դուր գալիս, ես էլ քեզ նով էի հիանում, փայում, փայփայում, ոգեշնչում… Կանգ առ, դու մարդուն չես փայփայում, Կոկի, այլ, շատացնում ես մարդու մեջ վատն ու սուտը և հեռացնում ճշմարտությունը։ Այդ թե ցինիկն ես, հա։
Ցինիզմը գոյության հիմնը կամ պայմանն է։ Ահա, քո գոյության, քո։ Լսիր, այդ Պիլատոսն իր կյանքն ավարտել է որպես քրիստոնյա։ Հռոմի կատակոմներում քարայրի պատին մյուս հալածված քրիստոնյաների շարքում այդ նա բերել են նաև նրա անունը։ Պետր Պոտոսը։ Ահա։ Հա, բայց հաղթել արած նաև։ Դու կարող ես լրը։ Լրը, հա։ Դու չի գալիս։ Ո՞նց ես զզվում։ Ախր դու էլ մեկն ես այն կեղծավորներից, որ բայ բույ են անում, թե հրյաները Քրիստոսին ո՞նց խաչեցին, Պիլատոսը ո՞նց խաչեց։ Մինչդեռ ինքներդ էլ չեք խաչում, երբ ամենակամ դավաճանում եք ճշմարտ։ Լրիվ։ Ապեր ախտ մարդիկ, ամբողջ կյանքում քեզ դուր էր գալիս, չէ՞ ինչպես եմ արդարացնում քո երկրները։ Դու ինքդ էիր դա ուզում, ինքդ, իսկ հիմա լռեմ, հա։ Լսիր, այդքան միամիտ էի, չգիտեի, որ ճշմարտությունն արդարացման կարիք չունի։ Լրիվ, թե չէ կխեղդեմ։ Սպասի։ Ոնց միջև իմ ագլխի չեմ ընդել։ Դու դիմակով ես։ Ես հիմա կպոկեմ դիմակը ու կտեսնեմ քո իրական դեմքը։ Կարո՞ղ չի ջան, ես դեմք չունեմ։ Այս ինչ ես պոկ։ Այս ինչ ես դու։ Դու միշտ ասում ես, որ իմ մի մասն ես կազմում։ Հիմա եմ հասկանում, դու չարքի գործակալն ես։ Ահա, սուպեր ագետ։ Չքվիր այստեղ։ Լավ մտածիր, ես դեռ կարող եմ քեզ պես գալ։ Չքվիր։ Ինչ եմ արելու։ Միևնույն է, կորուսները դեր հետ չես բերի։ Հեռացի։ Ես ամեն ինչ կանեմ, որ դու կյանք առնես, Անդրոմեդա։ Մարդկային ճշմարտությունը աղբ է։ Մարդկային արդարացումը կեղտոտ պլատի կտոր։ Ես քո ճշմարտության կարիքն ունեմ ամենակարող։ Ես էլ եմ Իսուս խաչող Պոնտացի Պիլատոս, ով հարցնում է, թե ինչ է ճշմարտությունը։ Մինչդեռ իր առջև էր ճշմարտությունը, որ չճանաչեց, չճանաչեց, թե չկամեցավ ճանաչել։ Ներիր, ինձ էլ ներիր, ինչպես քեզ բոլոր խաչողներին ներեցիր, և թույլ տուր, որ մնացյալ կյանքս ապրեմ, որպես դարձի եկած Պոնտացի Պիլատոս։ Բարերարությանը անարգս մեղա,
մեղա ծակումիտ ճարագայթների, խավարս մեղա, մեղա շնոհիտ երախտիքներին, արդարև մեղա, մեղա երկնային գտարած սիրույթ, հայտնապես մեղա, մեղա ոչինչից կյանք ստեղծողիտ, ստուգիվ մեղա, մեղա ճաշակման նամճար կոգենած, բյուր անգամ մեղա, մեղա միշտ անհաս կոպարքերներին, հանապազ մեղա, մեղա կոգովյալ մարմնին աստծո, մահուչապ մեղա, մեղա արջիտ պաշտելի արյանը, իսկապես մեղա. Andromeda, tu piti apres! Andromeda!